Համայնքում գարանացանի աշխատանքներն ավարտված են, գյուղացիներն այս տարի առատբերք են ակնկալում։ Գյուղում տեղադրված հակակարգտային կայանն իր գործը կատարում է, կարկուտներից պաշտպանում է բերքը, ինչն էլ գյուղացուն հուսադրում ու առիթ է դառնում բերքին վերադառնալ հողին։ Ոցուն համայնքը 1500 հեկտար ջրովի վարելահող ունի, նախորդ տարի մշակվել է հողերի 20%-ը, այս տարի գյուղացիները մշակել են հողերի 30%-ը։ Գյուղում ցանվել է 150 հեկտար ցորեն, 30 հեկտար կարտոփիլ, 200 հեկտար եգիպտացորեն։ Գյուղապետ Արսեն Տիտանյանը հույս ունի, որ հաջորդ տարի օծունում մշակելու են վարելահողերի 50%-ը։ Այս տարի գյուղը ձեռք է բերել տրակտոր և 2 կոմբայն, ընդ որում տրակտորներից մեկը գիրովեց տեսակի հզոր մեքենա, առանց որի անհնար կլինի խոթարքի վերածված հողերը կրկին մշակել։ Գյուղտեխնիկայի համալերման ուղղությամբ ծրագրերը լինելու են շարունակական։ Մեր հնարավորություններն այդքան շատ չեն, որ թեզ մեծ վարկերի տակ համայնքի բյուջեն թեզ մեծ վարկերի տակ կարողանա այս եղած մեր մանկապարտեզներ, արվեստի դպրոցներ, համայնքային ենթակայության տակ հիմնակներ հետ կարողանանք թեզ մեծ վարկեր վերցնել։ Լեռնային Կաճաճկուտ գյուղում խնդիրները շատ են, հատկապես անտանելի գյուղ տանող ճանապարհը։ Ճանապարհների վատար վիճակի պատճառով կաճաճկուտեցիները խնդիրներ են ունենում կապված գյուղմթերքի իրացման հետ։ Տրանսպորտ միշտ չէ, որ աշխատում է, իսկ կատնամթերքը քաղաքում վաճառելու համար ստիպված են լինում մի քանի գործընկերներով գումարներ տնել և օգտվել տաքսիներից։ Ճանապարհների բարեկարգման համար Կաճաճկուտի գյուղապետարանը գումարներ չունի։ Կաճաճկուտում հիմնական անասնապահությամբ են զբաղվում հող քիչ են մշակում, միայն տնամերձերը, սակայն անասնապահությանը խանգարում է գայլերի հաճախակի դարձած հարձակումները։ Գյուղացիները պատմում են, որ վերջին շաբաթվա ընթացքում Կաճաճկուտից գայլերը 270 ընկերել։ Հիշատիչները հատկապես ակտիվացել են այս տարի։ Գայլերի հարձակման վերջին դեպքն ավարտվել է հովիվի հաղթանակով, ասում են գյուղացիները, սակայն տխուր վերջաբանող դեպքերն ավելի շատ են, անհանգստանում են կաճաճկուտեցիները։ Գյուղացի ենք, անասնապահության զբաղվում, այնել գելերը վրա թապած ուտում են մի կնիցը։ Այս մեր կողմ երկու կողմ մի տեղ ենք էր, երեք դավթյան վարդկեզի կողմը այս վերևն ենք էր, ոչ տեր կա, ոչ զենք կա, որ մի կրակ օղլի, ոչ են։ Մեզ ուտումա, կշերը գեղեցը դուջ չի գալի, հրացանա պետքը մի տեղ թույլ տան, գոնի այդ բանը վերացնեն, երեկ էլ մի կովատ երեկ, մետելոր, են մետելոր ոչ են մի երեկ օր առաջ, երկու հատ 120 կիլո մի ստվող մոզենյատ երեկ։ Վերջին հաշվառման տվյալներով Շամլու համայնքի բնակչության թիվը կազմում է 1200 բնակիչ, համայնքի բյուջեն 12 միլիոն դրամ է։ Մարզերի համաչափ զարգացման երկրորդ փուլի ծրագրով Շամլու համայնքում ընթացքի մեջ է ջրագծերի և 2 ջրամբարների վերանորոգումը։ Շամլուղի քաղաքապետարանի նպատականում քաղաքի ջրամատակարարման ցանցը Շամլուղ ջուր սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Խնդիրները քիչ չեն, շուրջ 28 կիլոմետր ընդհանուր երկարության ներքին ցանցի պահպանման ծախսերն են մեծ, քանի որ այն կառուցվել է 60 տարի առաջ և արդեն մաշված է։ 2009 թվականին համայնքի բյուջեից գումարները ներդրվել ներքին ցանցի նորացման նպատակով։ Ջրագծերից բացի վերանորոգման կարիք ունեն նաև 2 ջրամբարները, որոնց վերանորոգումից հետո կավելանա քաղաքի ջրամատակարարման տևողությունը։ Շամլուղում ջրաչափեր տեղադրված չեն և ջրի վարձավճարի սակագինը հաստատում է համայնքի ավականին։ Հաշվիչներ չկա, ասենք շնչով ենք վերցնում, անձով ենք վերցնում 300 դրամ անձը, որը հանրապետությունում ամենացածր սակագինն է, դիտել ասեմ, քանի որ ջուրը ջրամբարներով իր ջրի ցանցով լավ համայնքի սեփականությունը, մենք ավականով որոշել ենք 6 ձևենք։ Ագարակ գյուղում գործում է միջնակարգ դպրոց, սակայն գյուղի երիտասարդների ու երեխաների ժամանցի կազմակերպման հարցը մնում է չլուծված, քանի որ 88-ի երկրաշարժից վթարային է դարձել ագարակի մշակույթի կենտրոնի շենքը, որտեղ տարիներ առաջ տեղակայված էր մարզադահլիճը, գործում էին տարբեր ինքնագործ խմբակներ։ Շենքն ամրացնելու իմաստ չունի, ասում է Ռուբեն Բարխուդարյանը, իսկ նոր մշակույթի կենտրոնի կառուցման համար առայժմ բավարար միջոցներ չկան։ Փոխարեն ագարակ համայնքում ձեռնամուխ են եղել նոր մանկապարտեզի շենքի կառուցմանը։ Երկրաշարժից հետո ռուս շինարարներն այստեղ սկսել են մանկապարտեզի շենքի շինարարությունը, որն անավարտ է մնացել։ Համայնքների համաչափ զարգացման երկրորդ ծրագրով ագարակին հատկացված 25 միլիոն դրամին 15 միլիոն դրամ էլ կավելացնի համայնքը իր տնտեսած գումարների շնորհիվ։ Առայժմ մանկապարտեզը գործում է 5 շենքում։ 40 միլիոնով երևի թե կարողանանք կառուցել համայնքի մանկապարտեզը, բայց մայիս ամսից ունենք փոքրիկ շենք, որի մեջ մանկապարտեզը բացվելու է, մինչև այսօր չենք ունեցել մանկապարտեզ։
Ապրիլի սկզբից Արևասող համայնքում վերսկսվեցին գյուղի մանկաբարտեզի ու համայնքային կենտրոնի ձմռան ընթացքում դադարեցված շինարարական աշխատանքները։ Գյուղական միջավայրի բարելավման ծրագիրն Արևասողում շարունակվում է։ Նոր մանկաբարտեզի կառուցման վայրի ընտրությունը պատահական չի եղել։ Նախ մանկաբարտեզի շենքն է համահունչ ընտրված տարածքին և ամենակարևորը գազատարն ու խմելու ջուրը շատ մոտ էին մանկաբարտեզին, նշում է գյուղապետը։ Կարևորելով երեխայի դաստիարակության գործում նախադպրոցական հաստատության դեր, Արևասողում որոշել են իրագործել գեղեցիկ ու ժամանակակից մանկապարտեզ ունենալու գաղափարը։ Մանկապարտեզը շուտով համալրվելու է նաև անհրաժեշտ գույքով և պատրաստ կլինի շահագործման։ Վերջը ամենաճիշտ տեղը ընտրել եմ ես, այսօր այդքան աշխատանքների համար պետք էր, եթե մեկ ուրիշ տեղ էի նախագծեի, երևի 1/40-րդ կամ 1/50-րդ չափով գումարած ասվի այստեղ։ Ճիշտ է ասենք, ես մի քիչ ավել արել եմ ծախսերս հենապատերի մոտ։ Եթերում Մարզպետարանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Եղասարում, որ Սպիտակի տարածաշրջանի գյուղերից է, երկրաշարժից 23 տարի առնց կյանք կամած-կամած բնականոն հունի մեջ է մտնում։ Փոքրիկ այս գյուղը վերածվել է մի հսկա շին հրապարակի։ Մի քանի տասնյակ բնակելի առանցնատներ, մշակույթի տուն, համայնքային կենտրոն, ճանապարհներ, կամուրջներ, գազիֆիկացում, ջրամատակարարման բարելավում և այս բոլորը վերջին 2 տարում։ Գեղասարի բնակիչ Երջանիկ Հակոբյանը ամենառավոտ կովերին արոտ ուղարկելուց առաջ բերում է գյուղամեջի աղբյուր։ Գյուղացու հոգսը շատ է, բայց առանց դրա այլ չի լինում։ Յուրաքանչյուր պետության հարստությունը դա հողն է, իսկ առանց հողի մշակության գյուղացու գյուղում ապրելը իզուր, կարծում է Երջանիկը։ Առավոտը լուսացավ, աշխատից պետք է մինչև մտեկնել աշխատից պետք է, էլ ժամ գովտուն չունի, արևով պետք է աշխատի գյուղացին, գյուղացին պետք է աշխատի 12 ժամ, 14 ժամ, որպեսզի ստեղծի արդադրի։ Մարդկանց ապրելակերպի ճշմարիտ կամ սխալ լինելու հարցում երբևէ չի վիճում։ Փիլիսոփայը ևս չի սիրում, պարզապես ինքը ապրում է աշխատելով ու իր կյանքը այլ կերպ չի պատկերացնում։ Գյուղի խնդիրները շատ են, բայց գյուղատնտեսության ոլորտում ամենագլխավոր խնդիրը նա համարում է գյուղ տեխնիկայի համալրման հարցը։ Հողն է լապատկով փորելով չես կարա դու բան ստեղծել։ Տեխնիկա պետք է աշխատի։ Տեխնիկան է սալ իհարկե թանկ, ուղղակի ամեն ինչ է թանկ։ Վարուցանքը թանկ է, չի համապատասխան է, ստացածն ու ծախսերը։ Վերջին տարիներին Գեղասարում անասնապահությունը զարգանում է, մսամթերքի գնի ավելացումը գյուղացուն հույս է ներշնչել։ Կառավարության գյուղացուն աջակցման այս տարվա ծրագրերից Սամվել Սերոփյանը գոհ է։ Անասնապահ եթե պահում ես, հազնում ես, գալիս են տանելու, լավ եգամուտ ես տանում, միայն պետք է աշխատել, որպեսզի կարողանաս գյուղացունը պաշտպանել։ Վերջին տարիներին Գեղասարում նկատելի է ոչ միայն գյուղատնտեսության ոլորտի բարեփոխումները, այստեղ փոխվել է նաև մարդկանց կենսամակարդակը, գյուղում լուծվել է գազիֆիկացման ջրամատակարարման հարցը, պետական բյուջեից 30 միլիոն դրամ հատկացվել է համայնքային կենտրոնի կառուցման համար, եւս 3 միլիոն դրամ ծրագրին ներդրում է ունեցել նաև համայնքը։ Գեղասարն ունի 306 տնտեսություն, շուրջ 1000 բնակիչ։ Գյուղապետի խոսքով վերջին տարիներին կառավարության կողմից գյուղը լուրջ ուշադրության է արժանանում։ Նկատելի է նաև հարաբերության նախագահի հոգացությունը։ Չմոռանամ ասել, որ երկու հատ կամուրջ է սարքվել։ Նախագահն եկել է Շիրակ կամուտ, ես իրան մի երկու բառ ասեցի, որ մեր կամուրջը ի վիճակի չի, ասենք մեքենաները անցնել 95% վթարային է։ 4-ից 5 օր չտևեց, նախագահից պատասխան եկավ, որ ձեզ հատկացված է գումար և կգան կսարքի ու սարքեցին։ Ապրիլի սկզբից մենք ներկած Գեղասարի համայնքային կենտրոնի շինարարությունը կիսով չափ ավարտված է։ Համայնքային կենտրոնում տեղակայվելու է գյուղապետարանը, հանդիսությունների դահլիճը, գրադարանը։ Ամեն հարցերը ինչ որ լուծվելու, գյուղի հարցերը ինչ որ լուծվելու, լրիվ գյուղապետարանը մալուծելու։ Եվ ներկա պայմաններում ունեն մի հատ գյուղապետարան էս ներկայիս, որ նստելու տեղ էլ չունեն այս մարդկանց, էլի։ Գեղասարի գյուղապետը նշում է, որ առաջիկայում նախատեսում են սկսել նաև գյուղի եկեղեցու վերանորոգման ծրագիրը։ Արտերկրում բնակվող նախկին Գեղասարի գործարար բնակիչները պատրաստ են ներդրումներ կատարել գյուղի հոգևոր կենտրոնի վերանորոգման համար։ Մերիկոլոլյան, Լիլիթ Դիոչյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթը տոնական էր մարզի բոլոր համայնքներում։ Շուշի ազատագրման ու մեծ հաղթանակի օրերը վերածվում են համաժողովրդական տոնակատարությունների։ Մայիսը մեր ժողովրդի փառապան հաղթանակների ամիսն է և ազգային պետականության կերտման ճանապարհին այս տոները դաստիարակիչ ու հայրենասիրության մեծ ռեսուրս ունեն։ Հայրենական մեծ պատերազմի հաղթական կոչնակը հնչեց 1945 թվականի մայիսի 9-ին, 67 երկար ու ձիգ տարիների խորքից դեռևս նույն ուժգնությամբ է տարածվում խաղաղության ողանջը։ Պատերազմը արյամբ, կյանքով ու կամքով շահած զինվորների շուրթերից։ Գնալով նոսրանում են վետերան մարտիկների երբեմնի կուռ շարքերը։ Ամենամյա տոնախմբությունը, սակայն, հայրենականի մասնակիցների հիշատակին նվիրված հուշակոթողի մոտ համախմբում է քաղաքի ողջ բնակչությանը։ Ներկա են երկու սերունդների կռիվներից թրծված զավակներն ու գնդակներից
ընկածների ոգեղեն էությունը։ Այսօրվա օրը ես ցանկանում եմ, որ խաղաղություն լինի, մեր երիտասարդությունը այլևս պատերազմ չտեսնի, այն ահավոր պատերազմը, որը մենք ենք տեսել։ Շուշիի ազատագրումը հասակակիցն է հայոց նորանկախ հանրապետության։ Երրորդ բանակային զորամիավորման նվագախմբի հաղթական քայլերն էլ վերջին սերնդի ոգեշնչման և քաջության կոչեր։ Հայ ժողովրդի համար մայիսյան այս հաղթանակների շարքում իր ուրույն տեղն ունի հայրենական մեծ պատերազմում տարած մեծ հաղթանակի, Շուշիի հաղթանակի տարելիցները։ Եվ օգտվելով ինձ ընձեռված հնարավորությունից, ես նույնպես շնորհավորում եմ հայ ժողովրդին այս պանցալի հաղթանակների կապակցությամբ։ Մեկ րոպե լռությամբ ներկաները հարգեցին ընկածների պայծառ հիշատակը, 60 վայրկյանների խորքից պարզորոշ լսելով պատերազմական 5 տարիների բոլոր պայթյունները։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը տոնի մեջ կարևոր խորհուրդ է տեսնում։ Մեր այս քայլով մենք փորձում ենք նաև նոր սերունդներին դաստիարակենք հաղթանակների ոգով, և ես համոզված եմ, որ նոր սերունդների կյանքում նոր հաղթանակներ շատ-շատ են լինելու։ Գուգարաս թեմի առաջնորդ, գերաշնորդ Տեր Սեպուհ եպիսկոպոս Չուրջանի ձեռամբ կատարվեց հոգեհանգստյան արարողություն։ Այնուհետև թարմ ծաղիկներ դրվեցին հուշակոթողին, հաստատելու համար, որ նրանց հիշատակն էլ այս ծաղիկների պես թարմ է։ Տարոն Դանելյան, Լիլիթ Յոլչյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամն է։ Հայաստանի Հանրապետության բռնցքամարտի կրկնակի չեմպիոն, Եվրոպայի պատանեկան առաջնության մրցանակակիր, Վրաստանի Հանրապետության Թբիլիսի քաղաքապետի Գավաթի միջազգային մրցաշարի առաջին մրցանակակիր Հրայր Շահվերդյանին և նրա մարզչին նախորդ շաբաթ ընդունեց և Լոռու մարզպետի կողմից պատվոգրի ու դրամական պարգև անցնեց մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության մշակույթի բաժնի պետ Արամ Ռևազյանը։ Հրայրը բռնցքամարտով զբաղվում է արդեն 7 տարի, ուրախալին հատկապես այն է, որ գյուղում բնակվելը չի խանգարել հրայրին հաջողության հասնել։ Նա բնակվում է Թումանյանի տարածաշրջանի Այգեհատ գյուղում։ Տրվում է բռնցքամարտի կրկնակի չեմպիոն, Եվրոպայի պատանեկան առաջնության չեմպիոն, Թբիլիսիի քաղաքապետի Գավաթի միջազգային մրցաշարի առաջին մրցանակակիր Հրայր Շահվերդյանին, մարզիչ Արկադի Կոստանյան, ձեռք բերած մարզական նվաճումների համար։ Հայ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան, գրավորում եմ և իհարկե Լոռու մարզպետի կողմից նաև դրամական պարգև մեծ-մեծ հաջողությունների համար։ Եվրոպայի ժամանակ են առաջի մենամարտում հաղթեցի Պոլշայի ներկայացուցիչին, երկրորդ օրը Բուլղարիայից է, Բուլղարիայի ներկայացուցիչներ և ֆինալում Ուկրաինայի ներկայացուցիչի հետ։ Վրաստանի մրցումներին գնալուց ես ինձ ոգեշնչում էի, որ պետք է անպայման հաղթեմ։ Շնորհակալություն եմ արտնում Լոռու մարզպետին իր ուշադրությունը ցուցաբերելու սպորտսմենների։ Եվ թողարկման վերջում երկու տեղեկատվություն։ Լոռու մարզպետանից տեղեկացնում են, յուղական համայնքներում իրականացվող բնակարանային շինարարությունում աշխատելու համար հրավիրվում են որակյալ որմնադիրներ, ձեփագործներ, հյուսներ, ներկարարներ, բետոնագործներ։ Ցանկացողները կարող են դիմել Սպիտակի տարածաշրջանում Սպիտակ քաղաքի վարպետաց թաղամասում Լոռու մարզի շինարարության պատասխանատուին՝ հեռախոսներ 095-37-37-20 և 095-39-33-33։ Գուգարքի և Ստեփան Ավանի բնակիչները կարող են դիմել Լոռու մարզպետարանի առաջին հարկում գտնվող Glendale Hills ընկերության մարզային գրասենյակ՝ հեռախոս 0322-43-44-47։ Եվ վերջում Լոռու մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժինը տեղեկացնում է, Լոռու մարզպետանը հայտարել է 2012 թվականի ընթացքում լրագրողական լավագույն հրապարակումների մրցույթ հետևյալ անվանակարգերով. մարզի սոցիալ-տնտեսական հիմնախնդիրներին նվիրված վերլուծական, մարզի տեղական ինքնակառավարման մարմինների գործունեության լուսաբանման, մարզի պատվամշակութային արժեքների պահպանման ու զարգացման, շրջակա միջավայրի պահպանության խնդիրներին լուսաբանման թեմաներով հրապարակումների մրցույթ։ Համապատասխանաբար սահմանված է մեկական մրցանակ, դիպլոմ և դրամական պարգև։ Առաջադրված թեմաներով հեռուստատեսային ելույթների, ռադիոհաղորդումների, ձայնագրությունների, լրագրերում հրապարակված հոդվածների ընդունման ժամկետը մինչև 2012 թվականի դեկտեմբերի 10-ը։ Մրցանակները կշնորհի Լոռու մարզպետը 2012 թվականի դեկտեմբերի վերջին։ Մարզպետանի ժամներ եթերում մարզականքների համար կարող եք զանգահարել 0322-204-13 կամ գրել նամակներ համացանցում հետևյալ հասցեով marspetani@mail.ru։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, ցտեսություն և ամենայն բարի ձեզ, հետևեք նաև հաղորդաշարի կրկնություններին։